Բարի լույս։ Ասացի չէ, լույսը կբացվի, բարին էլ հետը, տրամադրությունս կբարձրանա, հենց այդպես էլ եղել ասեմ ձեզ։ Այսօր արդեն երկրորդ օրն է, ինչ գտնվում ենք Հունաստանում, երեկ ընդհանրապես չեմ նկարահանել, այսօր առավոտ շուտ է, դուրս եմ եկել այսպես պատշգամբում գեղեցիկ տեսարան, ծովը մի փոքր երևում է։ Առավոտ շուտ արդեն պատրաստվել ենք, որպեսզի գնանք ու ուղիղ ծով, որից հետո գնանք նախաճաշենք ու այդպես նախաճաշ, ծով, հետո ընթրիք, տենց ուտել, խմել, լողանալ։ Այս քանի օրը միայն այդպես ա լինելու, ոչ մի բանի մասին չենք մտածում, միայն հանգստանում ենք ու դրական բաների մասին ենք մտածում, որ ամեն ինչ լավ ա։ Էդ ա եղանակը ընտիր, արևը լավ տաքացնում ա, երեկ արդեն հասցրել եմ, արևահարվել եմ։ Հիմա արագի մեջ պատրաստվում ենք, գնանք նախաճաշենք ու այդ ամբողջ ընթացքը ինչ ենք անում, կնկարահանեմ այսօր ամբողջ օրը, որպեսզի տեղադրեմ ձեզ համար։ Վլոգ Հունաստանից։ Դե, գնացինք։ Մեր համարն ա սա։ Ասենց։ Գնում ենք։ Էս էլ երկրորդն ա, երեխեքն են քնած են դեռ։ Մենք մի հատ դուրս գանք։ Մաքուր օդի։ Ամել ձեզ համար նկարահանեմ։ Տեսնեք, ինգն է։ Էն ինչ մեծ մոր է խապատին։ Պատկերացնում ես, էդի մեր սենյակում, Նվարդի սենյակում որ լինի, ձենը մինչև եսի մուր հասնելու ա։ Չի քնել այդ սենյակում։ Այ, հաստատ։ Մինչև մորեխին սատկած Հա, դենա չի։ ուրեմն այստեղ վոլեյբոլ են խաղում, ավազ կա մի քիչ։ Ստեղ էլ պետանք, ֆրանսիացիների ամենասիրած խաղերից մեկն ա։ Այստեղ երեխաների համար են անիմացիաներ նախատեսում, ժամեր կա, որ ժամերին մարդ ա լինում, որպեսզի երեխաներին զբաղացնի։ Ուրեմն մի հատ պիսին այս հատվածում ա, ուրեմն այն կողմն էինք մենք։ Պիսինը ժամը 10-ից ա բացվում։ Այստեղ համարյա մարդ չի գալիս։ Հա, սկզբից այդքան մարդ չկար, բայց հետո շատացան, որովհետև այն կողմը տեղ չկար։ Բարը, որ ով ինչ ցանկանա, գնա վերցնի, խմի, զովանա։ Հա։ Նռան ծառ կար, վրեն երկու հատ նուռ էի տեսել։ Էլի հարևան էսի լավ նուռ ա բռնել, հա։ Էլ երկու հատ իրար հետ, այնտեղ մի հատ է կա։ Սենց։ Գնացինք։ Մաքրում են։ Հա։ Չէ, շատ մաքուր ա։ Օրինակ, ես այս մաքրության հարցով դժգոհություններ չեմ կարող ասել, որովհետև իսկապես մաքուր ա։ Համ սենյակները, այսենց, ուրեմն, եկանք այն կողմից ու սենց աստիճաններով գնում ենք։ Ուր ա, հա, շատ սիրուն ա ծաղիկները։ Տեսքը, տեսարժանը գեղեցիկ ա, խոսքեր չկան։ Ու այսենց դուրս են գալիս դեպի ծովափ, ծով։ Հատ նայեք։ Սա հյուրանոցն ա։ ու ծովը։ Մի հատ նայեք, ինչ մաքուր ջուր ա, էներգիա ա տալ, երեկ մտել ենք մեջը ու սենց մի այլ կարգի հանգստություն ու էներգիա ենք վերցրել։ Հա, ծիծեռնակներ շատ կան ստեղ թռնում են։ Հետո դրական ինչն ա, ճիշտ ա, մի կողմից ասինք պլյաժը շատ փոքր ա, Պլյաժ չկա համարյա։ Հա, քարքարոտ այդ ա վատը, որ քարքարոտ մենք չենք սիրում, մանրավազա նախընտրում ենք ավելի։ Նայեք, ուրեմն, հա, չեն բերել հələ տապչաները։ Այսենց Կարեն առավոտ շուտ գալիս ա, ոտերը թռչում ա։ Հա, դա էդ եմ ասում, Դավիթ երեկ ամբողջ օրը ջրից դուրս չի եկել։ Անենց ա սևացել, անենց ա սևացել, սենց մուգ, մուգ միանգամից առանց կարմրելու է, չի կարմրել, միանգամից սենց Տպավորությունն ա, որ ինքը երկենցաղ կենդանի ա, այսինքն ինքը համ ջրում ա երկար մնում, համ օդում։ օդ։ Սենց քարեր ա, էդ ա մենակ մի քիչ Հա, խոշոր, ցուրտ քարեր ա։ այդքան էլ հաճելի չի, որ քարերն ա, հա։ Ջուրը շատ մաքուր է, մի հատ նայեք մաքրությանը ջրի։ Ահա որ մաքուր ջուր ա։ Հետո ինչ է ասում, հա, դրականը նրանումն ա, որ փոքր ա շատ ու շատ քիչ մարդ կա։ Ջուրը մաքուր ա մնում, էլի մի խոսքով, սենց այսքանն ա իրանց հոտելի պլյաժը, կարելի ասել պլյաժ։ Սենց, մի հատ նայեք ինչ տեսարան ա։ Վաու։ Այ սենց գեղեցկություն։ Ծովը, որ արժի ամեն ինչ։ Շատ չի խորություն այստեղ, հա։ Ոչ, կանգնես, կարող է բան է։ Առանձնանա, քարը գնա։ Հա, մի հատ նայեք, շատ, իրոք շատ մաքուր ա ջուրը։ Մարդ սենց մենակ պարկի ու այս ջրի ձենը։ Հեն այն կողմն է մի հատ սենց փոքր էլի։ Մարդիկ են սարքել, այն կողմը կա հեսան է, այն որ ասում ես, էս քայլելով գնում է, Հա, այնտեղ մի փոքր սարքել են։ հա, այսօր առավոտյան բան կա, այդ արշավ, որ քայլելով պետքա գնանք ման գալու, մի խոսքով, ուրիշ ափ, բայց երևի չգիտեմ գնանք թե չէ, Դավիթ այդքան չի կարա քայլի։ Հələ պետք է մի օր տանենք, պատենք, ոնց ենք անելու, չգիտեմ։ Հա։ Գնաց։ Մի բան տեսակ ժողովուրդ։ Քռաբներ անցավ։ Չէ, բայց լավ է խորն ա ստե ջուրը, հա։ Շատ հմայիչ, հա։ Արա։ Արա, պիտի տանես զալում անես, հենա ստեղ արա, էլի։ Այո։ Գոնե նստեի, որ ես Ուր նստեիր։ Տեղ վերցնեի, միջև Հա պետք է սրբիչ բերենք։ Գնանք տուն, վայ, ստեղ էլ են մտել։ Ծիծեռնակ ա։ Ծիծեռնակ, ծիծեռնակ։ Հեն ա իրանց բունը, նայ։ Բունը, հես է։ Մի հատ ուզում ենք գնանք մեր սրբիչները բերենք, որ տապչաները մեզանով անենք, թե չէ հետո ամբողջը զանիտ են անում։ Այստեղ այս երկու սենյակները իրենց անձնական երեք, հա, չէ, սա ամբողջ ուրեմն։ Անձնական լողավազան ունեն։ Այդ ա սրբիչները բերել ենք, արդեն դրել ենք, 4 հատ աթոռ ենք վերցրել։ Տեսնում եք, մարդիկ առավոտ շուտ գալիս են, իրանցով են անում, հետո գնում են իրանց գործերին։ Սրբիչները իրանք են տրամադրում, յուրաքանչյուր 2 օրը մեկ փոխում ենք, տանում ենք, նորն ենք վերցնում, լվանում են, նոր տալիս են։ Սենց հիմա Կարենը գնաց դեպի ծով։ Հատ այս կողմից է նկարեմ ծովի տեսարժան վայրը։ Տեսնենք, թե ինչ գեղեցկություն ա։ Այսպես։ Լողանում են արդեն։ Այստեղ կարող ես նստել ու ծովով հիանալ։ Йո։ Հենա Կարեն, ես էլ չել գիտեմ ինչ արա ծով։ Այսպես։ Դե լավ գնամ։ Տեսնեմ սպորտզալը ոնց ա, քանիսին ա բացվում։ Արդեն նախաճաշելու ժամն է։ Մինչև 10-ն ա։ Սա էլ տեսնենք սպորտզալը։ Այսքան սպորտզալը։ Բա ինչ անեմ։ Մի քիչ եկել եմ։ Այս մարզվեմ մի երկու վայրկյան գնամ։ Ճիշտն ասած, հավեսս փախավ սպորտ անելուց, որովհետև Նոյի թվի ապարատուրաներ են դրած, չգիտես ոնց անես, որ կարողանաս օգտագործել սա, որ ասենք ուզում ես ծանրությունները փոխել, մի տեսակ ոնց նայ, մի խոսքով գլուխ չհանի, շատ հին ապարատուրաներ են, այս հեծանիվը վազելու սենց հալի ծնգած ա, մի խոսքով ավելի լավ ա ես Կարենի ասած ծովի ափին իմ վարժությունները անեմ, թեթևակի, քան գամ ստեղ սենց։ Խոսքով սպորտ անելս արդեն փախավ, գնացինք։ Բարև։ Տեսեք, Դավիթը ոնց ա սևացել։ Երեկ դարել էր ջուկիկ, մտածել էր ջուրի մեջ, սևացավ սենց։ Լավ ես, Դավ։ Չէ՞։ Իրան մի հարցրեք։ Գնում ենք հաց ուտելու։ Դավիթս արթնացել ա, գնում ա հաց ուտի։ Սոված չես։ Չէ։ Բա ի՞նչ ես ուզում անես։ Ուզում ա գնամ մտնի միանգամից ջուրը։ Վայ, ձուկիկ։ Դու դելֆին ես, թե շնաձուկ։ Շնաձուկ ա։ Վայ, Նվարդ, ուշադիր, կողքդ շնաձուկ կա, կկծի քեզ։ Կարենք քո Նվարդի պրիչոսկեն։ Ուրեմն այստեղ անընդհատ բաց ա, երբ ինչ ցանկանում ես օրվա մեջ, գալիս ես, վերցնում ես, հացերն ա։ Տենանք այսօր ինչ կա։ Չրեղեն, սերիալները։ Որը մրգերը։ Էս 7-ից։ Էդի սառը ջուրա լիմոնով։ Ոյ։ Ուրեմն, ասոնները, այլ ձու, խաշած ձու, ձվածեղ, պամիդորա տապակած, օմլետ, բանջարեղեններ, սոսիս, այստեղ էլ էլի բանջարեղեն, երշիկեղենի տեսականին իրենց պանիրը, շատ համով պանիրը։ Երշիկների տեսականին ա, այստեղ էլ մուրաբաներն ա, թուզ ա այն մեկը, ջեմեր, կամպոտներ, էսի չգիտեմ, հալվա ա ոնց որ։ Ու կտրտած մրգեր։ Սենց։ Այսօր առավոտյան տեսականին է սա։ Դա ի՞նչ ես ուտում։ Դավիթը եթե սենց շարունակեց, ուրեմն էլ ջուր չի մտնում։ Ոչ մի բան չի ուտում էս երկու օրը։ Հա, կտրտում ես, հա, սենց հացա։ Ջոն, Ես չեմ դու մաքրեմ։ ձվածեղը, սիրում եմ քո ձվածեղը։ Դա հիմա մենք ստեղ ենք, մաման չի կարա ձվածեղ սարք։ Ձու մաքրեմ ուտես։ Ձու։ Ինչ եմ վերցրել սենց։ Ձու պետք ա ուտեմ այսօր։ Կարագ եմ վերցրել, մեղր։ Մի խոսքով սենց, բարի ախորժակ։ Bien pris leur serviette et maillot de bain, car à Beach, nous nous baignons tous ensemble et ensuite retour à l'hôtel. Ժամը 10-ին է։ Pétanque. 11h30, comme tous les jours, votre aquagym quotidien. Et on sera Մենք ակվաժիմ կանենք, լավ։ Դա հələ հելի սրբիչը փռենք նոր պարկի։ Սուրճ եմ բերեմ մի հատ ստեղ հանգիստ խմեմ։ Հա, բեր Նվարդ, բեր փռիստե։ Չեմ հերնի, մամ։ Մի հատ սուրճ խմենք։ Մի հատ մամ է դա։ Դավիթը պատրաստվում է մտնի ջուրը։ Այսօր էլ դուրս չի գա։ Հա, տես եմ բերե, աս փորձեմ։ Հա, հալվա է։ Այսօր էլ ջրից կելնես դու, Դավ։ Այն դուրս չի գա։ Vous êtes content? Դե գցվի ջուրը։ Այսօր արդեն այնքան կսևանաս, Դավ, էլ չես երևա։ Ետ լողացի։ Այդ ինչ, այդ ինչ, այդ ինչ, ապրի Դավիթ, ապրի։ Ոտերով, ոտերով։ Տաքացար։ Չէ, մրսում ալ։ Առավոտ շուտ մտել ա ջուրը։ Ոп ջուրը։ Voilà. Et allez, c'est parti. Chaque musique, il y a 4 phases, je vous les montre à chaque fois au début. Et tant pis, ok, on se redit comme ça. Il y aura des montées de genoux. Okay։ Ինչպես նշեցի, այս հոտելում, երբ ինչ ուզում ես, ինչից ուզում ես, այսինքն օգտվում ես, խմելը, ուտելը, տեսնում եք, հենց պիսինի կողքն է, միանգամից գալիս ես, սառը հյութ ա, սուրճ ա, հիմա եկել է մի հատ սառը սուրճ վերցնում։ Այստեղ սենց տարբեր սոկերն ա, կոկտեյլներից էլ կարող ենք օգտվել անվճար։ Hello. Ուզուկ։ Սուրճս վերցրել եմ, գնանք մի քիչ արևի տակ սուրճս վայելեմ։ Aïe, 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 3 points 9. Ah, c'est quoi ça? Il y a 7 à battre. C'est un jeu? Ouais. C'est quoi comme jeu? Et Elise. C'est un jeu de la chance. Ok. C'est pour découvrir qui est le plus chanceux aujourd'hui en ce 16 juillet. Ah, ok. Tu veux jouer? Ouais. Ok. Je fais jouer ici monsieur et après je te fais jouer. Parfait. Ça, tu peux regarder. T'as pris un café Je frappé? regarde. Ouais. Excellent. Franchement, c'est trop bon. T'aimes bien? Ouais. Darren. T'aimes pas? On en fait les vendredis, je crois. C'est parti, rouge ou noir? Ah, ah ouais. Et moi, je te le fais personnaliser si tu veux. C'est vrai? Super. Ah, ouais, bah oui, bien moi je suis trop Allez, café. Hein. rouge, on tente. Le T'aimes café, plus c'est le ma café que le sucre quand même? Oui, Ouais. Deuxième. Que ça parce que le dépend des- café sans sucre. Elle en boit 5 par jour minimum. Troisième. Minimum, voilà. Et en Minimum. plus, les cafés frappés, c'est les. Dis-moi, rouge ou noir? Rouge. Un point. On continue. Ok. Rouge ou noir? Rouge. Oh, mince. Voilà la première manche. On passe à la deuxième manche. Ok. Tu gardes ton point. C'est parti, rouge ou noir? Rouge. Oh mince, c'est quoi ça? Ouais, pas de chance. Troisième et dernière manche, Hermine. Rouge. Ah, il n'y a pas de chance, hein. Elle est comme moi. Elle est... Ah ouais. Moi, noir, j'aime pas du tout. C'est Mais un bon. point, Hermine. C'est Un point, ça va, au On la moins sort pas, un celle-là. point. Là, on la Au sort moins pas un maintenant, point. s'il te plaît. S'il te plaît. Voilà. Դավիթս մի լավ լողացավ։ Հիմա ժամը 12-ն է։ Սովածացել ենք, եկել ենք հաց ուտելու։ Չէ՞։ Հացիկ ուտենք։ Տեսնենք ինչ կա կեսօրին ուտելու։ Так, էս ինչ ես ուղարկում մամային։ Մեսաժ ես ուղարկում։ Հա? Սպասի։ Այստեղ կա պղպեղներ տապակած, ինչ որ խմորային ուտեստ ա, այս սպանախ ա մեջը, զեյթունների տեսականի, սպագետին ա, սոուսներով տարբեր, խաշած բանջարեղեն, այստեղ սենց միս ա սոուսով, խորոված միս, տապակած բանջարեղեն, բրինձ, կարտոֆիլ, սենց աղցանները, տեսականի, ինձ թվում ա վատ չի աղցանները, տարբեր տեսակի, հետո գալիս ենք դեսերտ։ Սենց ձմերուկը շուտ ա վերջանում։ Ելավ գնամ տեսնեմ ինչ եմ ընտրում։ Շեֆը եկավ։ Սպասենք մի հատ նկարեմ, նոր կերեք։ Դու ինչ ես վերցրել։ Շատ լավ ա, բանջարեղեններ։ Սա բանջարեղեն։ Էս միս ինչ է, Էս սրա մեջ, տարած միս է, հա, ես էլ մի երևի, հատ վերցրել։ բայց այս սալատի մեջ ավոկադո էլ կա։ Հա, դրանից չեմ վերցրել։ Երկու արա։ Նվարդը, Դավիթը ինչպես միշտ սպագետին ու կետ։ Վարունգը կերար ճիշտ է, այս է վերցրել եմ սենց բանջարեղենային, մեծ մասը բանջարեղեն ա։ Սրանից վերցրել եք դու, հա։ Ու մի հատ էլ հավի միս։ Էսի բանջարախել, էսի բանջարախելների բանն է, Ի՞նչն է։ Սալադն է։ Okay, դե լավ, դե մեզ բարի ախորժակ, ուտենք, որ գնալու ենք ծովափ։ Մի քիչ էլ Դավիթը ծովում լող տա։ Հա? Չէ։ Չէ։ Okay։ Հա։ Իրանը չէ Արցախ։ Դավիթը ուտում է պաղպաղակ։ Ու ձմեր։ Եմիշ, ձմերուկ, Եմիշ չի, սեխ, s'il te plaît։ Սեխ, ձմերուկ, պաղպաղակ, եմիշ, ձմերուկ։ Եմիշ չի, սեխ։ Այդքանը որ կերար, փորիկդ կցավա, է։ Համով ա ձմերուկը նվա։ Շատ քաղցր ձմերուկ է։ Ու մենք դեպի ծովափ։ Տեսնենք ծովի ջուրը ոնց է։ Այսօր թանզատները չեն դրել այստեղ։ Էս ոնց է։ Հա? Դե գնա, դա։ Մտի։ Ուր է պապան։ Գալիս է։ Նայ, պիստոլետ գնում է։ Լավն է ջուրը։ Հա։ Հա։ Ջուրը շատ մաքուր է։ Այ գժուկ։ Սառը սուրճ ենք պատրաստում։ Non, attends, attends. Et on rajoute de l'eau. Ապրի Ռոզը, Café ապրի։ frappé. C'est le premier de la journée. Ah ouais. Alors maintenant, attendez, il faut goûter. Ouais. Je vous dis ça, je vous dis ça. Honneur à toi. Alors, on attend. Sincèrement, il est parfait. Parfait. Bravo Rose. Rester sur... Parfait, merci beaucoup. Վարդը հիմա նետ ու աղեղն առե ձեռը ու կրակում է։ Տեսնենք լավ ա կրակելու։ Ուշադիր, ուշադիր։ Presque։ Ուր։ Դավիթը պիսինը փակել ա։ Հիմա էլ ասում են գնանք պլյաժ։ Դա, հերիք առավոտից ջրի մեջ ես։ Ժամը 6-ից փակում են։ Գնում ենք հաց ուտելու։ Հա? Մերն ա։ Հա, ուշադիր, ուշադիր։ Թեմայի մեջ ենք։ Պետքա սպիտակ հագնվենք բոլորս։ Անիմատորներն ասացին, որ թեման սպիտակ ա, բոլորը սպիտակ հագնվեք։ Հիմա Նվարդը իրա սպիտակ շորիկն ա հագել, վրեն մի քիչ ծաղիկներ կա։ Դավիթն էլ իրա սպիտակ շորերն ա հագել։ Մաման էլ իրա սպիտակ շորերն ա հագել։ Մի խոսքով սպիտակի մեջ պետք ա լինենք։ Գնում ենք հաց ուտելու։ Նվարդ, կարող ա գեշ սովորենք, գնանք տուն էլ չուզենանք հաց սարքենք։ Հա? Օրը 3 անգամ ուտում ենք։ Ես սովորաբար տանը 3 անգամ չեմ ուտում։ Բայց այստեղ ստիպված ուտում եմ։ Գյուրոս չեն տալի։ Գիրոսը վաղն ա ոնց որ։ Այսօրվա ընթրիքը երեկոյան մուլ, էս սրանից տեսար կար տիպարը ֆարսի արած։ Ճիշտն ասած վերցրել եմ, բայց չգիտեմ մեջ ինչ ա։ Բանա, բրինձ։ Pas que les saucissons, ils sont trop bons. Հա? Et les moules aussi. Մի հատ էլ տապակած կարտոֆիլ ա։ Պանիրը ցածիկի կար, տեսա՞ր, հա, բերել ես։ Ու սենց համեղ համեղ Դավիթը կուկուրուզ համով է։ Հա, հազիվ մի հատ բան ես ուտում։ No, no, դիր ստե, սա մաման կտանի։ Լազայն կար, Նվարդը լազայն ա վերցրել։ Պապան էլ բանջարեղեններով, մի խոսքով սենց գեղեցիկ մթնոլորտ, ծովի ափը, երաժշտություն, բարի ախորժակ, մերսի։ Synopsis très léger, un synopsis non pas du cinéma mais d'une Խաղ են personne. կազմակերպում։ Voilà. Et vous allez devoir trouver qui c'est. Յուրաքանչյուր երեկո խաղ Je vous fais են un petit exemple. Quoi de mieux qu'un exemple pour pour comprendre. Comprendre. Alors, je suis une figure majeure de la résistance française pendant la Seconde Guerre mondiale. Oui. Derrière. Comment? Lucie Aubrac? Non. Ինչ ասեց երեխեք։ Jean Moulin. Alors c'était Jean Moulin. Très bien. Donc voilà, donc c'est ça, c'est un petit résumé, vous devez trouver la personne. Pour Հա, պետք me է dire votre réponse, n'hésitez անձնավորությունների pas, justement, գտնենք, comme vous ինքը l'avez հարցով fait տալիս si է, bien juste պետք է avant. Pour les petits գուշակենք nouveaux, մանա։ n'hésitez pas à crier Fram, bien fort. Comme ça, il n'y a pas de chahutage et puis moi, j'essaye de repérer avec Որ mon ուզում եք audition պատասխանեք, դի գոռաք Ֆրամ, super, երեխեք։ qui a dit en premier. Ok? Et il y a Thomas qui est derrière juste là-bas qui va m'aider aussi si jamais il y a des petites confusions parce que je sais que vous êtes très à fond à chaque fois. Donc ne m'en voulez pas si jamais vous n'êtes pas interrogé en premier alors que vous avez crié en premier. C'est pas grave. Ok? On est là pour kiffer un maximum. Alors, première personne, premier genre. Je suis un acteur français récompensé par un Oscar. Je suis. Oui. Omar Sy, non. Oui. Jean Reno, non. Ici. Երեխեք, պասիվ եք։ Jean Dujardin, c'est la bonne réponse. Bravo. Et n'hésitez pas à applaudir, bien sûr. Լավ, նայ, այնտեղ ինչի կա սարքում, կարաս գնաս։ Ասում է Դավիթը, որ իրան փուչիկ տա, ուրախ սարքում։ Եկավ։ Էդ ի՞նչ ա դա։ Թուրա սարք է։ Հա։ Դավիթը կոկիաժ ա հավաքում։ Խխուժները հավաքում ա, բերում ա, տալիս ա ինձ։ Մինչև գնանք, մի 5 կիլո կհավաքես երևի։ Ո՞ր են մյուս կոկիաժները։ Սա։ Սա։ Իսկ ինչքան էլ գտնում ես, տավ։ Ուշադիր նայում ա։ Ուշադիր նայ, ոնց չկա։ Այս սենց ժամերով կարանք նստենք, այսօր չքնենք, սենց մնանք ստեղ, տեղը լավ։ Այս ծովի ձեները շատ եմ սիրում։ Ասենց։ Ոնց չկա։ Մենակ ջուրն ա որ կա։ Այն կողմը նայ, այն կողմը։ Այսօր էլ արդեն օրը վերջանում ա։ Ինչ շուտ անցնում օրերը։ On va tous passer une très bonne soirée, mesdames et messieurs. Dans 10 minutes, le début de nos soirées Framissima White. Comment ça va se passer, tout simplement, mesdames et messieurs? Nous sommes en train de préparer ici des cocktails Framissima. En rouge, le cocktail Framissima classique que vous connaissez tous, vodka, grenadine, limonade, voilà, le classical. Et en orange, donc le sans alcool avec jus d'orange, menthe. On tourne jusqu'à 3, on t'apprend la danse. On a des valises, on garde que le sourire. Du vacances, vacances, on est si bien ensemble. Voisin, mets tes mains sur les hanches, si tu descends, tu reviens. Mes parents. Յա, այդ vodka եք խմում։ Այդ կարմիրը vodka-ով է։ Ouais։ Կոկտեյլ է։ Tria. Super, mesdames et messieurs, bonne dégustation. Cul sec maintenant. Non, je rigole, buvez doucement. L'abus d'alcool est dangereux pour la santé.